նոր աչքովս ընկավ, որ կալուգացի օլիգարխ Սամվել Կարապետյանի զարմիկ Նարեկ Կարապետյանը այսօր հայտարարել է, որ վարչապետ Փաշինյանը սրում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, որ տրամաբանությամբ է կալուգացի օլիգարխի զարմիկը նման հայտարարություն անում։ Օրինակ, եթե Ռուսաստանը արհեստական խոչընդոտներ է ստեղծում հայկական ապրանքների Ռուսաստան ներմուծման համար, ընդ որում անհիմն, որովհետև այդ ապրանքները բոլոր ստանդարտների և ընթացակարգերի պահպանմամբ էին ներմուծվում Ռուսաստան։ Դա նշանակում է, որ Փաշինյանը սրեց հարաբերությունները, այսինքն Ռուսաստանը ստեղծում է խոչընդոտներ, բայց հարաբերությունները սրում է Փաշինյանը։ Այդ որ տրամաբանությամբ է ռուսաստանցի օլիգարխի զարմիկ Նարեկ Կարապետյանը նման հայտարարություն անում։ Միթե այն նույն տրամաբանությամբ, որով կալուգացի օլիգարխ Սամվել Կարապետյանի ռուսաստանյան անձնագրային գործում նրա աշխատավայրի դիմաց նշված է FSB տեղեկատվական կենտրոն։ Կարող է այդ նույն տրամաբանությամբ է նրա զարմիկը նման աբսուրդային հայտարարություններ անում։ Չգիտեմ, չգիտեմ։